Գիշերվա ժամը 12-ն է, դրա համար ես ինչ եմ անում, եթե ոչ տան առևտրի unboxing։ Տոպրակ համար առաջին. լավաշ, պրյանիկ, հաց, ձեթ, կետչուպ, գորոշիկ, լեչո, թթու վարունգ, գաթա և բադրջանի խավիար։ Նրբի երշիկ, որը ես նշել էի տուփով, բայց եկել է այսպես, հումուս, բրինձ, ֆուզիլլի, վերմիշել, ռիգատի, ալյուր, ըմպելի յոգուրտ, ըմպելի յոգուրտ, մածուն, պանիր, թթվասեր, երշիկ, ֆիլե, մի հատ է սենց ֆիլե, և ցլիկի միս, բուլղարական պղպեղներ, տանձ, ավոկադո, նարինջ, էլի պղպեղ և սոխ, խոհանոցային անձեռոցիկներ, դամեստոս, փայլաթիթեղ, յուղաթուղթ, սեղանի կտոր, ատամի խոզանակ, երկարացման լար, ադապտեր, չեք, սպագետիներ, պեննե, տանձ և խակ բանան, անձեռոցիկ, անձեռոցիկ, աման լվալու մեքենայի համար նախատեսված հեղուկ և շամպուն։ Այստեղ ունենք կոնֆետ, կոնֆետ, շատ կոնֆետ, էլի կոնֆետներ, նույնից, Մարս։ Այստեղ արդեն մնացին հյութերը, Արխունի լիմոնադ։ Մի խոսքով, այսօրվա տան առևտուրը այսքանն էր։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք։ Մեկ էլ մեկնաբանություններում կարող եք գրել, թե ինչքան գումար էի ես ծախսել այս ամբողջի համար, ու ով ամենահավանական թիվը ասեց, իրան սրտիկ կդնեմ։